Ցմրանորերին ընդառաջ բնակարանները ջարդելու հոգսը թակում է անխտիր բոլորի դռները եւ դառնում մարդկանց անհանգստացնող ամենամեծ խնդիրներից մեկը։ Թե որքան գումար է անհրաժեշտ ցմրան ծրտին դիմակայելու համար, բանաձորցիները չկարողացան սպառիչ պատասխան տալ։ Միակ պատասխանը, որ հաճախակի էր կրկնվում, հետեւյալն էր. Եթե գումար չունեցար, տունը պետք է ճարահատյալ դու ջերմացնես ինքդ սառելով։ Շատ թանկ։ Շատ թանկների համար չգիտեմ, եթե ասենք ծմեր լիներ ու մի ասենք ցուրտ լիներ, ու մենք ասենք վառենք, փաչ չենք կարա ասենք վառենք, կվարծիրայա։ Եթե ասենք մի գազի բանով տակ հասնենք, չէլ տակ հասնեմ տունը, չգիտեմ, ահա որա։ Փաչ դա գնելը դժվար է, որովհետև չեն թույլատրում ասենք անտառից կտրելը, գազն էլ ասենք չգիտեմ, տան աշխատող միակ տղես ասենք, աշխատավարձի հիման վրա չենք էլ կա այդպես լիարժեք վարես, որ տականաս նորմալ, չգիտեմ։ Գազի գինը դրել են, որ շմուց են գազից, ուրեմն պետքա կտրեն, բավարի անջատեն, ու ոչ մի բան չի ստացի, ոչ կարանք ճաշեփենք, ոչ կարանք տականանք, ոչ էլ դե ստիպած պետքա տանք էլի, թոշակի փողնել ընկանավորսկի վարցային հերիք չի անում, ապրելու վիճակը շատ անտանելի է։ Ոշեմ մենա հուփուկուջ գալով ենա կապեկ կապեկ ապրեմ ենք էլի։ Ինձ թվում է դա մարդկանց ապրելակերպից, կենսակերպից, նյութական վիճակից է կախված։ Բնականաբար որքան բարեկեցիկ ենքան լավ, եթե հնարավորություն ունեն գազ կամ էլեկտրական ավելի լավ։ Բոլորն էլ իմ կարծիքով խդայողության վրա են նստած, ավելի շատ մրսում ենք քան տականում։ Հիմա արդեն 21-ն անցել և էլի դա դիտակներում բնականաբար բարձր է, ունի այդ տարբերակը։ Ինչքան գումա շատ լինի, այնքան տակ կլինի։ Իսկ մարդիկ ունեն են հնարավորություն։ Ոչ բոլորը։ Իսկ տարբեր միջոցներ կան, գազ, լույս, եւ լույս ավելի շատ, քան գազ։ Գնի առումով իշխան։ Ճիշտ ասած, երևի լույսը ավելի շատ օգտագործողներ կնեն, քան գազը ցանկացման պատճառով էլի։ Գազի սակագնի ցանկացման պայմանավորված առավել մաչելի է բնականը ջառուցել էլեկտրաէներգիայով, իսկ փայծարկելն այսօրվա օրերում դժվար հարց է, հավաստում են վանաձորցիները։ Ծմրան հետ կապված ակնկալիքներ այնքան էլ չունեն, շուտով ամանոր, շուտով նորանոր ծախսեր կայցել են տներ, իսկ ուրախությունը ոչ բոլոր ընտանիքներում կգտնենք։ Հերմինե Այվազյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։